Բարև բոլորին, ուզում եմ այսօր ձեզ ցույց տալ, թե ինչ կա ձեռքիս տակ, ինչ եմ գործում և թելեր եմ գնել, նաև դրանցով եմ ուզում կիսվել։ Այդ թելերը բոլորը իրենց նպատակն ունեն, իհարկե կենդանիներ են գործվելու։ Օրինակ, ինչպես որ սա արջուկ է լինում, բավականին մեծ է ստացվել, սրանից ևս մեկ թելել ունեմ, ինձ թվում էր չունեմ։ Իսկ սա գլուխն է, սա աչքերի տեղն է, այս պահին ես եմ գտել, դրել, բայց աչքերը տեղադրել եմ կարելով, սա երևի չօգտագործեմ նորածինների համար, չնայած որ սա գնելուց այս բաժնում հենց նշված է, որ սա արջուկների աչքեր են, որպես իրենք, բավականին մեծ են, 12-ա կարծես թե, 12 միլիմետր, ես էլ չունեի, և տեսա, որ այստեղ նշված է, որ երեխաների համար է և աչքերի համար է, կենդանիների դրա համար գնել եմ, բայց դեռ չեմ շարունակել, այստեղ թելս ավարտվել է, պետք է ամրացնեմ և աչքերը կարեմ, մի փոքր էլ առաջ կգնամ, նոր լավ կկարեմ, երևի թե թեկուզ մեծերի համար է, նախատեսել եմ սա, որ մեծերը գնեն ինչ-որ մեկին նվիրեն այդպես, որովհետև եթե դե երեխաների չի կարելի սա, ինձ համար չի կարելի, ուրեմն թող լինի մեծերի համար, սա է ձեռքիս տակ, դեռ չեմ ավարտել, կավարտեմ երևի այսօր, հուսով եմ, և սա է ձեռքիս տակ, 600 անգամ քանդել հավաքել եմ, գժվել կարելի է, նայեք ինչ է լինում, այստեղ գործվածքը, ինքը գործվածքը այսպես է, նայեք, ինքը շատ գեղեցիկ է, բավականին տանջալից է, միայն ոչ գեղեցիկ, բայց նայեք գործվածքը գնում է այն կողմ, այստեղ երևի թե ինձ թվում է ցույց տվողը, դա այդքան էլ լավ չի հասկացել, գործելուց միգուցե ինքն է հորինել այս գործվածքը, բայց այստեղ ինձ թվում է բարձրանալու հետ է կապված, եթե օրինակ այստեղ մեկ օղակ, երկու օղակ լինի, ինքը ոչ թե իր ասածով, ինձ թվում է կհավաքվի, հիմա ես արդեն 3 եմ քանդել, արդեն վերջնական և որոշել եմ, որ եթե այս անգամ էլ չստացվի, ուրեմն այս նախշից է, որ ինքը թեքվում է մեկ այլ կողմ, դե տեսնենք, մի փոքր ձիգ էի գործել նախորդ անգամ, որ իբր չգնա այն կողմերը, բայց հետո այդ ձգությունից ինքը այս մասերը թույլ էր, այս մասը սենց հավաքվում էր, սա պատուհաս է իմ գլխին, այնպես որ ասում են գեղեցիկ գործվածք է, բայց դե եթե պետք է նախշը պտտվի, դա անիմաստ է, շատ մանր գործ է, շատ, այսպես որ նայում եք, ինքը չի երևում, բայց մանր, ինքը շատ դժվարությամբ է բարձրանում վեր, և հիմա սա հավաքեմ, ցույց տամ նոր գնածս թելերը, բավականին շատ եմ գնել, բայց երևի թե այսօր այդքանը ցույց չտամ, որովհետև իրանք շատ են, ամեն մեկից, օրինակ այս թելից հենց պատրաստվում եմ գործել, սա մանկական ծածկոց է, և նման թելերից, ամեն մեկից վերցրել եմ 5 հատ, 5, ինքը 100 գրամ է, որ լինի 500 գրամ, 500 գրամ, 600 գրամ, բավական է, նայեք անգամ այսպես, որ հիմա տեղադրում եմ, էլի ինքը ինչ-որ մի խնդիր ունի, կամ ես եմ այստեղ ինչ-որ մի բան այնպես չեմ արել, կամ ինչ-որ խնդիր ունի, դե եթե տեսնեմ միայն այս մասն է, հետո արդեն այս եզրերը գործելուց, իրեն մի փոքր այսպես կփացնեմ, իրենք ոնց որ խելքի կգան, եզրերը միայն մշակելուց հետո ինձ թվում է խելքի կգան, դե հավաքեմ սա, ցույց տամ թելերս, և իհարկե թե ինչ պլաններ կան երևի, դե բոլոր թելերը նախատեսված են հենց կենդանիների համար, և ուզում եմ նշել, որ այն ինչ որ ես ձեզ ցույց եմ տալիս, օրինակ այն շարֆը և ինչը որ ես ձեզ ցույց եմ տալիս գործվածք որպես, այդ գործվածքները ովքեր որ ապրում են Եվրոպայում, կարող եք գնել բավականին շատ մատչելի, որովհետև իրենք ինձ հարկավոր չեն, պետք է անդադ այս ու այն կողմ ընկնեն, հետո չգիտեմ, մի օր ինչ-որ նորաձևից, դուրս գա նորաձևությունից և արդեն պետք չի լինի, օրինակ այդ շարֆը ես այսօր կտեղադրեմ Վինտեդում, ովքեր որ ապրում են Եվրոպայում գիտեն, կտեղադրեմ Վինտեդում, այնտեղ շատ մատչելի կարող եք գնել, ուղղակի այնտեղ չեմ կարող գրել, որ ինքը նոր է, բայց դե դուք
գիտեք, որ ես դա նոր եմ գործել։ Նման բաները, որոնք որ ես գործում եմ, որտեղ եւս էլի բաներ եմ ուզում գործել, ձեզ ցույց տալ էլի գարնան հետ կապված է։ Դա եւս կտեղադրեմ այնտեղ վաճառքի նպատակով, այնտեղ կոպեկներ են, այնտեղ թանկ չեն։ Դեռ կորոշեմ սա ինչքան վաճառեմ, 5 եվրո, 8 եվրո, երևի հա այդպես ինչ որ կոպեկներ։ Դե հավաքեմ, անցնենք թելերից։ Առաջինը ցույց տամ հենց այն թելը, որ ես գործել եմ այդ խաղալիքը։ Սա գնել եմ կամ 3 եվրո կամ 3 եվրո եմ գնել, 100 գրամը 95 մետր է։ Ինքը մի փոքր վիլյուրություն ունի մեջը, բայց հաճելի է։ Եվ այստեղ մի փոքր կովալտոպրոյ երկխշշոց կա, որտեղ շատ հարմարություն չունեմ ցույց տալու, սա է այդ սերիայից, ոնց որ այս երկուսն են այդ սերիայից, այնքան մատչելի եմ գնել այստեղ 1.50 եվրո է, ես դա վաղուց եմ գնել սրանք, հա, ուղղակի ես որ ալիքը չեմ աշխատացրել, այդպես ցույց չեմ տվել, սա 1.50 եվրո է, սա վիլյուրա նման չի, մի քիչ ադյալիկի նման է, այդպես կարելի ասել։ Նույնն էլ սա, էլի, բայց գույնը եւի լավ չի երևում, սա կարող է երևալ ինքը ինչ է։ Եվս էլի 1.50 եմ գնել, դե ինչ որ մի տիկնիկի գործելու համար հիանալի է։ Այստեղ նաեւ գնել եմ այսպես փայլուն երանգներ, սա էլ կա։ Ինքը մեջը փայլունի, չգիտեմ երևում է թե ոչ, սա եւս մեծերի խաղալիք է, որպես որ մեծը գնի։ Չնայած որ չի ծակում, ես շատ զգայուն եմ ծակելու հետ կապված, չի ծակում, սա գնել եմ 3 եվրո մեկ հատը։ Այս հետաքրքիր ինքը ոչ վարդագույն է, ոչ ծիրանագույն, ոչ կրեմագույն, հետաքրքիր ինչ-որ էֆեկտ ունի իր մեջ, շատ։ Եվ սա, եւս էլի նույն սերիայից է, էլի փայլեր ունի, եւս էլի, միգուցե հագուստներ, միգուցե արդեն չեմ էլ հիշում, սա կարող է նաեւ պայուսակներ գործան երեխաների։ Չգիտեմ ցույց կտամ թե ոչ, որովհետեւ դա խանութի համար է, պետք է վաճառվի խանութում։ Սա նույնն է էլի, այստեղ մի փոքր վիլյուրությունը ավելի շատ է ոնց որ քան այստեղ։ Սա եւս բաց սիրեն է, շատ անուշ գույն է։ Եվս էլի 3 եվրո եմ գնել։ Եթե եվրոներով նայենք, սա է։ Սանից 2 հատ է։ Սա սրանց սերիայից է։ Էլի, սա 2.50 է, նա զեղչված է եղել երևի, սա 2 եմ գնել, նա զեղչված է եղել, սա էլ բաց կապույտ է, էլի սրբիչանման, սա այսպես էլ տիկնիկները բավականին գեղեցիկ են էլի լինում այդպես սրբիչանման, սա բարանի նման է, սա ուրիշ նպատակ ունի, ճիշտ ասած ես ինչ տեսնում գնում եմ, հետո եմ մտածում, բայց սա երևի մախրամեի համար, որովհետև խաղալիք եմ նաև ուզում գործել, երեխաների կախովի խաղալիքներ և եզրերը ուզում եմ մախրամե անել, հա, դա հետո արդեն միգուցե ցույց տամ ինչպես եմ անում, միգուցե ինչ-որ մի պահ ընթացքը ցույց տամ և այդպես, դեռ չգիտեմ, ցույց կտամ թե ոչ սա, որովհետև դա իմն է, որը ընդհանրապես խանութի համար է արվում, ես կներեք չեմ կարող ձեզ ցույց տալ, այն ինչ որ ես իմ մոտ խանութում վաճառում։ Անցնենք այստեղ մի 2 թել ունեմ նաև այստեղ։ Այդ խանութում, որը որ մտնում ենք, այդ խանութում շատ քիչ է լինում, որ նման թելեր է լինում, սա մի փոքր ինքը կոպիտ է, բայց սա 59% բամբուկ և իհարկե ակրիլ, մի խոսքով բամբակ և ակրիլ, ինչպես որ մենք գործում ենք սովորական տիկնիկները, սրանք
վերցրել եմ, որ գործեմ հենց այն փոքր ավելի տիկնիկներից, դա ուրիշ է։ Սովորական այն որ կան, մի քանի տիկնիկներ եմ տեսել, որոնք որ եւս ուզում եմ գործել։ Տիկնիկները բավականին երկար են այդպես ցույց տալու համար, որ ես ձեզ ցույց տամ, թե ինչպես կարելի է գործել։ Չգիտեմ, ցույց կտամ թե ոչ, բայց դե որը որ ավելի մի փոքր հեշտ է եւ շատ չեք տանջվի կամ ես շատ չեմ տանջվի, որովհետեւ ես նստում եմ մեկ-մեկ գիշերն եմ գործում, մեկ-մեկ որն է ինձ մոտ ավելի հարմար է գիշերը գործել եւ ես չեմ կարողam, եթե ես ձեզ ցույց տամ, պետք է ցույց տամ առավոտյան, քիչ այդքան է հեշտ չէ։ Սրանից գործել եմ արդեն, բայց ուր է այդ գործվածքս, չգիտեմ ուր է։ Գործել եմ ցանց գլխարկ եւ ես էլ ձեզ ցույց կտամ ինչպես գործել ցանց գլխարկ, ես տեսնում եմ, որ հայ աղջիկները գործում են, տակը շատ եք հարցնում եւ ձեզ պատասխանող չկա, դրա համար ես էլ կգործեմ, որ դուք ես ձեզ ցույց կտամ, որ դուք կարողանաք գործել, եթե ուզում եք այդպես գործելով գումար վաստակել, որովհետեւ ամեն մեկը դա չի ասում։ Իրանք գործում են, բայց ձեզ չեն ասում, թե ինչպես են գործում։ Բնական է չեք կարող իմանալ, նաև այնտեղ պայուսակներ էլ կան։ Այդ սրանով կարող եմ նաև պայուսակ գործել, ճիշտ է։ Դրա համար էի գնել, ինքը հաստ է, բայց դեռ տեսնեմ։ Սրանք տան թելերն են, չգիտեմ որտեղից են հայտնվել այստեղ։ Հիմա չկա։ Հիմա փնտրում եմ այս նույն թելերից եւ չեմ գտնում։ Այս թելն եմ գնել նորը, բայց այստեղ եթե, չգիտեմ, երևա թե չէ, իրենք նույն թելից դրել էին բորդոյի թելի վրա եւ այդ բորդոյը երևի գույն էր տալի, ոչ երևի այլ այստեղ մեկ շերտը կարծես բորդո է, բայց սա գնել եմ փոքր տիկնիկների համար, ոչինչ, կկտրեմ կհանեմ այս հատվածը, ինձ այդքան չի խանգարում։ Մնացածը կգործեմ, որովհետեւ ինքը վիլուրանման թելերից է, բայց ավելի բարակ է, շատ բարակ է, ոչ թե ավելի, ինքը բավականին տարբերվում են իրարից, դրա համար եմ գնել սա, որ այդպես փոքր բարակ տիկնիկներից գործեմ։ Տեսնեմ, էլի նորից ունեմ, հեսա բերեմ, ինչը որ տեղավորվի այսքանը ցույց կտամ, որովհետև ինձ մոտ կողքս 1, 2, 3, 4, 5, 6 տոպրակ թելա։ Սա նույն այս վիլուրանմանի, այստեղ սրբիչանմանի ավելի փոքր տարբերակն է, դե արժեքը 1 եվրո, սա էլ 1 եվրո արժի, բավականին մատչելի։ Սա տիկնիկների համար է, ավելի շատ ես սա գնել եմ հագուստի համար, բնական է ոչ տիկնիկներ գործելու, դե հնարավոր է, եթե ինչ-որ նորաձև լինեն այս ընթացքում, ինչ-որ այս գույնի տիկնիկ կարող է գործեմ, եթե չէ։ Սա 100 գրամը 333 մետր է, ինչպես որ սովորական այնտեղ չէ ինչ-որ թելեր կան, անունները հիմա այդպես չեմ հիշի, այդ թելերը եւս այս չափս են, նույնն էլ սա է 100 գրամը 330 մետր, սա սիրեն է, չգիտեմ ինչ իրանք երևա, կապույտ է երևում, սա բաց սիրեն է, մանուշակակում։ Սա եմ գնել եւ սրա նման եւս կլորը, դրանք հատուկ գործվածքների համար են նախատեսված, հնարավոր է այսպես փափուկ գործվածքներով, հնարավոր է նաեւ այս մյուսներով գործեմ, հնարավոր է նաեւ ուղղակի ակրիլներով գործեմ, այսպես սա են այս ակրիլները, հնարավոր է նաեւ ակրիլով գործեմ, դեռ չգիտեմ, դեռ գնել եմ, դեռ գործվածքներս ավարտեմ, հետո նոր։ Այստեղ եւս էլի թել ունեմ, այդ սրբիչանմաններից էլի սպիտակնել եմ գնել, այստեղ սա եւս 1 եվրո է, ինքը շատ է, շատ մատչելի է, դե 1 եվրոն Հայաստանի համար չգիտեմ, 400 դրամ հայ երևի, դե սպիտակ է հավեսով, սիրուն, նպես, լավ, տեսնեմ էլ ինչ եմ գնել, այստեղ ունեմ եւս էլի, բայց չեմ կարծես թե ցույց եմ տվել ձեզ, չեմ հիշում, սա 100 գրամը 250 մետր է, 100 գրամ բամբակ, 100% բամբակ, բարակ է սա,
Եվս ինչ-որ տիկնիկի երևի հագուստի համար ավելի շատ, կամ փոքր նուրբ են տեղ տիկնիկների համար։ Լավ, տեսնեմ էլ ինչ մնաց, ինչ թելեր, որոնք որ կարող եմ հիմա ձեզ ցույց տալ։ Սրանից 2 հատ է, ամեն ինչից լավ է 2 հատ, սրանից 5 հատ է, սրանից նույնպես 5 հատ, ցույց չտամ 5-ն էլ, սա 100 գրամը 241 մետր է, ակրիլ է սա, 100% ակրիլ, նույնն էլ սա, նույնն էլ այն կապույտը, որը որ ես գործում եմ հիմա անկողին, անկական, դա եվս էլի ակրիլ է 100%, ընդհանրապես դրսներում սիրում են ակրիլը, դա եթե մերինոսա անեմ, դա արդեն բավականին թանկ պետք է վաճառեմ, իսկ ես սրանք հենց գործում եմ ավելի մատչելի, սա ավելի մատչելի չեն, մատչելի տարբերակներ չեն, որովհետև որակները դրանց իդեալական է, դրանք չեմ կարող մատչելի վաճառել։ Այդտեղ ևս ունեմ թելեր, որ կարող եմ ձեզ ցույց տալ, սա սրանն է, և սա էլ նույնի կանաչն է, շատ գեղեցիկ կանաչ էլի 100 գրամը 330 մետր, գնել եմ 3 եվրո, 3 եվրոն դա Ֆրանսիայի գնով, Բելգիայի, Նիդերլանդների, իրենց արժեքով սա 3 եվրո է գալիս, բայց Գերմանիա, Պորտուգալիա, Լուքսեմբուրգ և այլն դրանք արդեն 3.29 է։ Եվ ուզում եմ ցույց տալ ամենագաբարիտներից, ինչքան մեծ է, շատ մեծ, էլի, սպասեք, 3 հատ եմ վերցրել, որովհետև մեկ էլ տեսար, հետո չեղավ, ինչքան տարբերություն կա, ինքը մասում քանի 300 գրամ, անայք 300 գրամ, 200 մետր, 100%, բայց դե նորմալ է, որ ինքը ակրիլիկ է, սա եվս, խաղալիքների համար են, սրանով կարող եմ նաև գործել, ինչու չէ, օրինակ, աջալիկ, եվս կարող եմ գործել, բայց այստեղ տեսակ չեմ նկատել, մի քիչ գույնը ուրիշ է, բայց կարող եմ լևանամանցնի, սրանց բոլորի թելերը անկապ է, մենք բողոքում ենք ընդհանրապես Թուրքիայի թելերից, բայց իրենց թելերը իրենց բամբակը ոչ մի բան չի հասնի, երբեք, ինչքան էլ մեզ համար իրենք թշնամական երկիր են և այլն, մոռացեք, որ այնտեղ գնում հանգստանում եք, համենայն դեպս իրենց մոտի թելերը ուղղակի հիանալի են, որտև իրենց բամբակն է հիանալի, դրա համար էլ թելերը ևս հիանալի են, և մշակել է իրենց մոտ ճիշտ է, համենայն դեպս նույն ակրիլը և իրենց ակրիլը և դրսում գնաց ակրիլը բավականին մեծ տարբերություն կա, նաև որակները կտորների, եթե գնում ես օրինակ մաքուր բամբակյա կտոր, ապա իրենք բավականին շատ են տարբերվում այն երկրի բամբակներից, դե հիմա չեմ գովաբանում, իրենց ուղղակի ես ասում եմ, որ մենք բոլորս էլ դա շատ լավ հասկանում ենք, միայն ես չեմ, որ հասկանում եմ, բոլորը դա գիտեք, ուղղակի են, որ պետք է ուրիշից գնել, ամենայն դեպս այստեղ Թուրքիայի թելեր չկա, այստեղ ուրիշ երկրի թելեր են, բայց ոչ Թուրքիա, այստեղ Թուրքիա չկա էլ նշված, անգամ որպես անուն, չինական թելեր են, բնական է, դա չինական, սրանք իջացնեմ այստեղ, և ցույց տամ ևս մի 2 թելել ու վերջ, այնքան շատ է, սրանց եղբայրն է, քույրն է, այստեղ դնենք, և այստեղ նաև կան բամբուկի թելեր, այլի բավականին մատչելի, 79 եվրո, այստեղ 100% ինքը բամբակ է սա, բայց նաև ունեմ այստեղ բամբուկ է, սա ինձ պարզապես արդեն գործել եմ, չէ, սա էլ է բամբակ,
բայց ես չեմ սիրում 100%-անոց բամբակները, ճիշտ ասած։ Սա գնել եմ շուկայի ժամանակին, հիմա չկա։ Ինչպես հասկացա, թելերս կարծես թե ամբողջությամբ ցույց տվեցի։ Սա իսպանական է։ %67 լիոցել, որն ասա չգիտեմ, բայց ինքը այնքան փափուկ ու այնքան նուրբ է, եւ նաեւ հա բամբակ։ Բայց ինչ ասա լիոցել։ Ոնց ինչ-որ մեկը կիմանա։ Եվ սա արդեն թուրքական թելերի նման է սա։ Ճիշտ է, ես գնել եմ դրսից, բայց թուրքական թելերի նման է։ 55% ակրիլ, 45% բամբակ, ինչպես որ միշտ կա։ Սա նույնպես էլի պոլիեստերա կոչվում, 50 գրամը 150 մետր։ Սա եւս կա մեկ այլ բանի համար էի ճիշտ ասած սա գնել, բայց դեռ չգիտեմ կօգտագործեմ դրա համար, թե ոչ։ Սա նույնպես էլի 55% ակրիլ, 45% բամբակ, սա եւս էլի այդ ավելի լավ որակի տիկնիկների համար է դա։ Սա բամբակ է 100%-անոց 100 գրամը 250 մետր, եւս խաղալիքներ կարելի է գործել բամբակով, գործում են։ Իհարկե ճիշտ է ինքը մազիկներ է թողում, ես չեմ սիրում, բայց սա գնել է ավելի շատ, որպեսզի գործեի օրինակ ցանց գլխարկներ, նավուրեն նաեւ այս գարնան դիմաց ցանց գլխարկներ գործեմ։ Դե չգիտեմ, վաճառեմ թե ոչ։ Սա եւս փաստորեն նույնից լիքուն է։ Լավա որ գոնե հանեցի եւ հիմա տեսնում եմ։ Այսա հենց հստակ մայրս է ուղարկել ժամանակին Հայաստանից։ Սա հենց այդ թուրքական թելերից է։ Անունը չեմ կարող հիշեմ ինչ անունը, բայց գիտեմ, որ թուրքական թելերից է։ Այսքանը ցույց տամ, էլ տեղ չունեմ սեղանից վրա։ Ու ձեզ էլ չծանրաբեռնեմ։ Գնելուց ես մի անգամից շատ եմ գնում ընդհանրապես, որովհետև հետո այդ թելից չես տեսնում, հետո այդ գույնից չես տեսնում։ Երեք էլ եմ մի թել գնել, հիմա դա էլ ցույց տամ, բայց արեստանոցում ունեմ 3 մեծ, չգիտեմ, քանի գրամանոց են պլաստիկից տուփերից, 3 այդպես մեծ տուփեր ունեմ թել, որովհետև հա թելը ընդհանրապես հետո ես նույնից ուզում եմ չկա։ Օրինակ այս թելից որ գնել եմ, հիմա նայում եմ չկա, բայց սա եւս հա այնտեղ գույն է տվել, ոնց որ կերևա։ Այս հատվածը մի փոքր գույն է տվել էլի։ Դե Չինաստան ենք խոսում, միևնույնն է, հա, որակը ոչինչ չես կարող անել։ Դե ոչինչ կհանեմ սրանք փոքր ինչ որ դետալների համար, հա, ականջ, այնտեղ բերան, հա, նման բաների համար օրինակ կարելի է գործել։ Դե ցույց կտամ հետո ինչ եմ գործել ընդհանրապես սրանցով։ Եվ վերջին թելս էլ ցույց տամ ու վերջ։ Սրանցից ոսկե գույնով, այստեղ նայեք ինքը ինչ որ փայլիկներ ունի։ Սրանցից ոսկե գույնովն էլ կար, ինքը կրեմագույն է եւ ոսկե գույն փայլերով։ Սա ընդհանրապես 1 եվրո էր։ Այդ ուր ինչա։ Դե ինքը գերմանական թել է։ Մեզ չկա, հա, 100 գրամ։ Ֆրանսենա գրված իրանց։ Խոսքով չկա ինչ ամենակարևորը, որ այստեղ նշված է Oecotex, նայեք։ Դա շատ կարևոր է երեխաների համար, դա նշանակում է, որ կարող ես օգտագործել երեխաների համար։ Ավելի շատ ինձ դա է ձգում, որովհետև սա եւս պետք է լինի երեխաների համար եւ հատուկ տեղ։ Հիմա տեսնեմ այդ գործվածքը, եթե Ֆրանսիայից բերել եմ այստեղ, ես ձեզ ցույց տամ ինչն եմ ես սրանցով գործում։
Այո, բերել եմ, նայեք, այստեղ ինքը փյուսի կա, հետաքրքիր, և այս փյուսիկի ներքևում նայեք այս եզրերը, այսպես եզրերը անում եմ, բայց դե պետք է լինի մանկական, հա, պետք է կարելի լինի, այդպես, այդ փյուսիկի իր տեղը պետք է գտնի, դեռ չի գտնում, դեռ Ֆրանսիայից, այնպես որ դեռ հետո կշարունակեմ, այստեղ արդեն ոսկե գույնով է և կրեմա գույնով, ահա, դե ինքը հետաքրքիր է լինում, ուղղակի պետք է շատ մաքուր թել լինի, որպեսզի երեխաների համար, որտեղ նորածինների համար է սա, երեխաների համար է սա, որպեսզի իրենց համար բնական է հարմար լինի, այստեղ նայում եմ, որ սա էլ կա, սա սոսկայի համար է, սա նույնպես, բայց օրինակ հետաքրքիր կլիներ ինձ թվում է, նմանատիպ եզրերով ավարտել կամ այս ոսկե գույնով ավարտել, եվս էլի շատ հետաքրքիր կլինեն, տեսնում եմ, որ շատ են գործում աղջիկները նմանատիպ բաներ, դե սա եվս երեխաների համար է, որ այստեղ սոսկան է մտնում, սա ամրանում է արդեն, ինչպես միշտ ես գործել եմ և դեռ ավարտված չեն իմ գործերը, ես ընդհանրապես չեմ ավարտում, մինչև չլվանամ իրենց, ես չեմ ավարտում, չեմ փակում թելերը, դրա համար իրենք թելերը մնացել են, ինձ մոտ այդպես է, յուրաքանչյուր գործ, ես ունեմ բավականին շատ գործեր, որոնք թելերով այդպես դրված են, որովհետև ես իրանց չեմ լվացել, երբ որ կլվանամ այդ ժամանակ նոր արդեն իրենց հետ կզբաղվեմ, հա, իրենք արդեն կհանեմ բոլոր այդ թելերը, ավելորդ թելերը, այսքանը, տեսանյութը բավականին երկարեց, այստեղ է բուրգ է առաջացել, բուրգս հավայքեմ ու անցնեմ արդեն հերթականությամբ գործելու, դե բնական է այսքան չեմ ասել գործել, եվս կրկնակի այսքան տեղավորվում է մեկ պակետի մեջ, մեկ պլաստիկի ամանի մեջ, որը կա արհեստանոցում, դրանից 3 հատ կա, հա, այսինքն 6 անգամ այսպես դեռ թել ունեմ ես, որոնք որ դեռ ոչինչ չեմ արել, տեղ չունեմ դնելու, որ ճիշտն ասեմ, դարակներ ունեմ, բայց իրենք դարակները չեն փակվում և ես այսպես չեմ կարող իրենց հենց այնպես թողել, տեսնում եք անգամ գույնը գույնի հետ խառնելուց ինչ է կատարվում, որ մնաց հենց այդպես ուղղակի թողնեմ, դե այսքան էլ լավ եղեք, հուսով եմ նման տեսանյութերը ձեզ կոգեշնչեն, դուք էլ կգնեք թելեր, կսկսեք գործել, ովքեր որ սիրում են գործել, նստեք, գործեք, հա, դա լավ բան է գործելը, շատ հիանալի բան է, ես որ շատ եմ սիրում և շատ եմ ժամանակ տրամադրում դրան, այսքանը լավ եղեք